տարածքային պահանջ կա կողքի երկրներից, որ հայտարարությունը կոնկրետ դուք կբանեք։ Բայց եթե քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության նախագահ Հայաստանի Հանրապետության վարչապետը ասում է ես ղեկավարում եմ շարժում, որը չի շարունակելու Ղարաբաղյան շարժումը։ Բայց ով է ասում, որ պետք է շարունակվի ընդդիմությունից դա է մարդը։ Գրեթե բոլորը։ Չէ, հարց ուղղեք, այսինքն քաղաքական գնահատականներ են դրանք պատասխանատու։ Դա քաղաքական գնահատական չի։ Այդ քաղաքական գնահատականները պիտի լինեն պատասխանատու։ Չէ, նկատին է վարչապետի պնդումը պատերազմի մասին քաղաքական գնահատականներ են, ոչ մի ակնհայտ է, որ նրանց ռազմատենչ կեցվածքը վերելու է պատերազմ։ Նոր բան չի։ Պապիկյան, տեսեք, այս օրերին ընտրություններին չնայած դեռ որոշակի ժամանակ հատված կա, բայց քաղաքական ուժերը, որոնք հիմնականում մասնակցելու են ընտրություններին, ներկայացնում են իրենց անվտանգային մոդելը, պատկերացումները, այդ թվում զինված ուժերի բանակի վերաբերյալ, վերջերս ներկայացրեց նաև այդպիսին Սամվել Կարապետյանը, նրա ձևավորած ուժեղ Հայաստան կուսակցությունը հայտարարում են մեծ թվով դրոնների ձեռքբերման մասին, ընդհանրապես ինչպես կարծակայք։ Դե դժվար է հիմա ասել Սամվել Կարապետյանը ինչ որ բան է հայտարարել։ Ես հիմա պիտի հասկանամ, մենք գործ ունենք արհեստական բանականության, թե իրական մարդու հետ։ Երբ իրական կլսենք նրան, գուցե այդ ժամանակ արձագանքեմ իրեն։ Բայց հաշվի առնելով, որ պրոցեսներ են տեղի ունենում եւ հասարակությունը այնուամենայնիվ նաեւ արհեստական բանականությանը առերեսվում է եւ գուցե պիտի լուրջ վերաբերվի, որովհետեւ մենք աշխատում ենք վիրտուալ մարդկանց հետ եւ ոչ իրական, բնականաբար պիտի վիրտուալ մարդկանց մասին խոսենք, հաշվի առնելով, որ երեք արդեն նրանք տեսանյութեր էին տարածում, որոնք մեղմ ասած հարից չէ ոչ քաղաքական ուժին եւ նաեւ կա խաղանների, չգիտեմ, այլ պատկերներով, ինչ որ արհեստական բանականությամբ ձևավորած ուժեղ մարդկանց կերպարով։ Ես ընդհանրապես կարող եմ ասել, որ այդ մարդիկ ուղղակի իրավունք չունեն խոսել անվտանգությունից, նույն Սամվել Կարապետյանը անվտանգությունից խոսելուց առաջ թող իրեն հարց տա եւ հասարակությանը պարզաբանի, որ մի գերդաստան, մի ամբողջ գերդաստան չծառայած զավակներով, որդիներով, թոռներով։ Ես խոսում եմ կոնկրետ քաղաքական գործչի եւ նրա զավակների մասին։ Եվ մարդ, ով ունի մի գերդաստան, որոնց մի մասը չեն ծառայում, պիտի պարզաբանում տա եւ նոր խոսի անվտանգությունից։ Ես այլ բան իրեն չեմ ասում։ Երբ կպարզաբանեն, ինչու չեն ծառայել, ինչու Հայաստանի Հանրապետության քաղաքացի լինելով, բայց մարդիկ փախած են, ձեր ցավը տանը։ Հարցն է, որ այդ պարզաբանումը չի դրվել նաեւ։ Նարեկ Կարապետյանը էստեղ է, Նարեկ Կարապետյանը ես փախչող չեմ ասում։ Նույն Սամվել Կարապետյանի տղաները ուր են եղել մինչև 27 տարի։ Ողջույն, պարոն նախագահ, տեղեկություններ ունենք, դա օրինական թե անօրինական ճանապարհով բանակից ազատվել է։ Փաստ է եղել, որ այդ մարդիկ բանակից չեն ազատվել։ Այդ մարդիկ մինչև 27 տարեկանը եղել են Հայաստանի Հանրապետության քաղաքացի, բայց չեն ծառայել Հայաստանի Հանրապետության։ Օգտվում են ինկուբատոր տալու։ Այ պարզապես ոչ մի ծրագրից չեն օգտվում։ Այդպես շատերն են օգտվում։ Հազարավոր քաղաքացիներ հայտ չեն ներկայացնում, քաղաքական եւ երկիրը ղեկավարելու հայտ չեն ներկայացնում։ Բայց եթե դա այդպես խնդիր է, բոլորի բանակից ազատվելու համար կան համապատասխան հիմքեր։ Հարցում արեք, բոլորի պատասխան։ Պարոն Պապիկյան, դուք այս շրջանում արդյոք Պաշտպանության նախարարությունը հաշվի առնելով Իրանի պատերազմի ռիսկերը գնահատել է, մեր անվտանգային իրավիճակը ինչպիսին է, պաշտպանությունը ինչ վիճակում է կամ ինչ ռիսկեր կան, եւ շատ տարօրինակ է, որ այդ պատերազմի օրերին դուք քարոզչություն եք անում Պաշտպանության նախարարը, երբ որ մեր անմիջապես հարևանության սահմանին տեղի է ունենում պատերազմ, քարոզչություն է անում, համապատասխան գործառույթները չի անում։ Իսկ ո՞րն է այն համապատասխան գործառույթները։ Դե համապատասխան գործառույթները, որ հաշվարկեք ռիսկերը, պաշտպանությունը մեր ինչպիսին է։ Իսկ վստահ եք, որ դա չի հաշվարկվում։ Հայաստանի Հանրապետությունում կան մարմիններ, անվտանգության խորհուրդ, արտաքին հետախուզական ծառայություն, ազգային անվտանգության ծառայություն։ Եվ Պաշտպանության նախարարություն։ Հա, Պաշտպանության նախարարությունը կա, Պաշտպանության նախարարությունը իր տեղում է, բոլոր ռիսկերը գնահատվում են։ Այսինքն դուք երբ որ գնում եք, ինչ մեսեջ է, տեսեք, պարոն Պապիկյան, դա շատ ուշագրավ մեսեջ է մեր Մեսեջը մեր հասարակությանը, որ Հայաստանի Հանրապետությունում խաղաղություն է։
Պարոն Պապիկյան, 2021 թվականից հետո որ ընդամենը 2 օր առաջ Պաշտպանության նախարարի գլխավոր պատվիրակությունը գտնվում էր Իրանի Իսլամական Պարոն նախարար 2021 Ես ձեր հարցի պատասխանել եմ։ Քանի որ հավելում եղավ դուք որ գնացել եք պարոն Պապիկյան Իրան, ինչ օրակարգով եք եւ արդյոք քննարկվել է Այնինչ հրապարակման ենթակա էր, հրապարակվել է։ Այնինչ հրապարակման ենթակա էր, հրապարակվել է։ Դուք արդեն տվել եք հարց մեր պայմանավորվածությունը խնդրում եմ լրատվամիջոցով խնդրեմ։ Ես հարց չեմ։ Պարոն Պապիկյան, ես ցանկանայի վերջերս վարչապետը Սյունիքում կարծեմ հայտարարեց, որ զենքերը ցուցադրվելու են մեր վերջին տարիներին ձեռք բերված զենքերը կա որոշակի ժամկետների ցուցադրման երբ է նախատեսվում։ Եթե ասելա, ուրեմն ցուցադրվելու են։ Պաշտոնական հայտարարություն եւ տեղեկատվություն դրա մասին կտրվի։ Խոսքը վերաբերում է հաշվետվությանը մեր հասարակությանը։ Թե 2022 թվականից հետո ինչ միջոցներ ենք ձեռք բերել։ Պարոն նախարար 2021 թվականից ի վեր Ադրբեջանը ասում է, որ Արցախը եղել է Ադրբեջանի տարածք, երբևէ Հայաստանին չի պատկանել, այսինքն դուք օկուպանտ եք եղել այդ տարածքում։ Ես ձեր հարցը չեմ պատասխանում։ Պարոն նախարար 2021-ից ի վեր Ադրբեջանը Բայց ես Հայաստանի նարեկի հարցին էի տարածքներում պատասխանում։ դիրք է կառուցել է։ Ոչ չի կառուցել։ Այսինքն Հայաստանի ինքնաշխան տարածքում ադրբեջանական ոչ մի դիրք չկա։ Ոչ, հերքում եմ, եւս մի անգամ հերքում եմ։ Այսինքն այն տարածքները, որ Ադրբեջանը Ես այլ բան չեմ ասում։ Ես այլ բան չեմ ասում։ Հայաստանի Հանրապետության տարածքում դիրք չի կառուցվել։ 21-ից ի վեր Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը հանդես է եկել պաշտոնական հաղորդագրությամբ։ Թե իր երկրի տարածքում Ադրբեջանը իր տարածքում կառուցել է, դուք եք կառուցել, որ օկուպացրել է 21-ից հետո որևէ հատվածում ինժեներական աշխատանք արել է Ադրբեջանը։ Ոչ, խոսքը դրա մասին չի։ Ես հետ եմ Խոսքը դրա մասին չի։ Խոսքը նրա մասին է, որ ձեր նշած անձնավորությունը Ես մասին չեմ հարցնում, ես պնդել է, որ Հայաստանի Հանրապետության տարածքում դիրք է կառուցվել։ Ուրիշ բան եմ ես հարցնում։ Ես դա հերքել եմ, առհասարակ դուք հերքում եք։ Պարոն նախարար, նույնիսկ պարոն Թորոսյանի հրապարակած այդ քարտեզում խորհրդային թվականների էլի ստուգումները ցույց են տալիս, որ այդ ադրբեջանական դիրքի մի մասը Հայաստանի Հանրապետության տարածքում դա չի համապատասխանում իրականությանը։ Ես իդեպ ցավում եմ, որ ֆակտորը զբաղվում է նմանատիպ մանիպուլյացիայով։ Փաստերը ստուգում է արել հարտակի միջոցով եւ ներողություն մենք այդ պարոն Թորոսյանի հրապարակած խորհրդային տարիների քարտեզը եւ պլանետը համեմատել ենք իրար հետ եւ բայց դրա համեմատությունը ինչ կապ ունի իրականության հետ, հարգելիս։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը եւս մի անգամ հայտարարում է նման տեղեկատվությունը իրականության չի անում։ Սա ընդունել իդիտություն։ Այլ հատվածներ եւս նաև քաղաքական կուսակցությունների մաս կազմող լրագրողներին կամ քաղաքական դիրքորոշումներով լրագրողներին։ Իսկ մյուս հատվածներում, ուրիշ հատվածներում եւս տարածքներ օկուպացվել է ադրբեջանական դիրքեր։ Կառավարության դիմաց ծնողները բողոքի ակցիա են իրականացնում, նրանք պահանջում են, որ նույն տարեթվում ծնված երեխաները, ովքեր սովորել են նույն դասարանում, ծառային համապատասխանաբար 1.5 տարի ժամկետով նման քննարկումներ պատրաստում եք իրականացնել։ Ոչ, նման քննարկումներ չենք պատրաստում, որովհետև Պաշտպանության նախարարությունը օրենքը ընդունելիս հանդես է եկել համապատասխան պարզաբանումներով, ասելով, որ դրա տակ կան հաշվարկներ։ Այսինքն դա միայն բարի ցանկություններով չի։ Ես կուզեմ, որ բոլորը կարողանան ավելի շուտ վերադառնան իրենց տուն, շատ արձակուրդ գնան, բայց մեր երկրի անվտանգությունը դա թույլ չի տալիս։ Պարոն նախարար, ինչ եք ասում Հայաստանի օկուպացված մյուս տարածքներում Ադրբեջանը տեղեկություններ կա, որ Սյունիքի Տավուշի դիրքերում դրոշը Հայաստանի Հանրապետության դրոշը հեռացվել է։ Ունեք նման տեղեկություններ։ Ով է դա ցույց տասել։ Գրել են Որ դրոշն է հեռացվել։ Հայաստանի Հանրապետության դրոշ։ Որտեղ է դրոշը եղել, որտեղ պիտի պարտադիր դրոշը։ Դիրքերում եղել են դրոշ, ասում են, որ Հայաստանի տարածքում դիրքերում չկա, բայց դիմացի Հարգելիներս, ես խնդրում եմ անհեթեթ մանիպուլյացիաներին տուրք մի տվեք։ Ուղղակի հորդորում եմ, որովհետև սա զգայուն թեմա է սահմանը, մեր հասարակությունը ձեզ լուրջ է վերաբերում, ու ձեր ցանկացած գրածին լուրջ է անցալում ձեր ցանկացած գրածը։ Մի արեք այնպես, որ մարդիկ հանիրավի անհանգստանան։
չկա որևէ անհանգստության առիթ։ Խնդրահարության համաձայն ձեր Միանշանակ չի։ տեսանյութերը, պարոն Պապիկ, Հայաստանի Հանրապետության տարածում եք, ասում են դա էլ է։ Ո՞նց է պաշտպանության նախարարը այդպիսի տեսանյութեր հրապարակում։ Ես հրապարակում եմ այնպիսի տեսանյութեր, որոնց ստուգված են զոհված զինծառայողների ծնողներ, ովքեր հաշվառված են, խոսքը վերաբերում է մինչ օրս հաշվառվածներին եւ մինչեւ 2019 թվականը հաշվառված զինվորականներին։ Առաջիկայում կառավարությունը կունենա համապատասխան որոշում, որով մի քանի տարվա ընթացքում ամբողջությամբ մարելու ենք 2000-ականների բոլոր պարտքերը։ Շնորհակալություն, Արգենիկ։